21 հոկտեմբերի 21 թվական բարձրագույն դատական խորհրդի որոշում վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Սերգեյ Մարաբյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ բարձրագույն դատական խորհուրդը հետևյալ կազմով Նախագահ Ջանգիրյան, Մասնակցության Բեկմեզյան, Խաչատուրյան, Մարկյան, Մելիքջանյան, Միքայելյան, Մխիթարյան, Արտադրության նախարարի Տեղական Գրիգորյան, նախարարի ներկայացուցիչ Գասպարյան, վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Մարաբյանի, Երևան քաղաքի առաջի ատենի Ոչ վերաքննիչ քրեական դատարանի դատավորի ներկայացուցիչ Շահիմյանի եւ քարտուղարցյան Շիլաջյանի վերջի անցանք վերջին Վերոգրելի հիման վրա եւ ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի 94-րդ հոդվածի 6-րդ պասով 142-րդ հոդվածի 2-րդ, 5-րդ եւ 10-րդ պասերով 154-րդ հոդվածի 4-րդ պասի 2-րդ կետով եւ 155-րդ հոդվածով բարձրագույն դատական խորհուրդը որոշեց Արդարադրության նախարարի պաշտոնակատարի պարտականությունները կատարող Քրիստինե Գրիգորյանի միջնորդությունը վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Սերգեյ Մարաբյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ մերժել որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից եւ վերջնական է որոշումն ընդունվել է միաձայն շնորհակալություն բարձրացնում